Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ամենամյա մամուլի ասուլիսի շրջանակներում ձեզ հետ հանդիպելու համար։ Նպատակն է անցած տարվա 2025 թվականի պաշտպանության ոլորտում նախարարության եւ նախարարի գործունեության արդյունքների վերաբերյալ ձեզ հետ այսօր ունենալ ամփոփում տարվա։ Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել 2025 թվականին պաշտպանության նախարարության հետ ձեր ունեցած համագործակցության համար, ինչպես նաև մեր նկատմամբ ունեցած ձեր ուշադրության համար։ Զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների դերը շատ կարևոր է հանրության և պաշտպանության նախարարության կապի, համագործակցության և ինֆորմացիայի փոխանցման համար, և մենք շատ բարձր ենք գնահատում այս տեսանկյունից ձեր հետ համագործակցությունը և լիահույս եմ, որ 2026 թվականը նույնպես կլինի արդյունավետ և մենք կկարողանանք շարունակել մեր համագործակցությունը արդյունավետ։ Հարգելի գործընկերներ, պաշտպանության ոլորտում իրականացվող ծրագրերը ու գործընթացները ռազմավարական նշանակություն ունեն և այդ իսկ պատճառով կարևոր ենք համարում այս ձևաչափով հաղորդակցումը ձեզ հետաքրքրող հարցերը լսելու, քննարկելու և առաջարկները հաշվի առնելու նպատակով։ Նախ համառոտ անդրադառնամ կատարված աշխատանքներին, որից հետո հանրային իրազեկումը կիրականացնենք հարց ու պատասխանի միջոցով ու ձևաչափով։ 2018 թվականին պաշտպանության ծախսերը կազմել են 245 միլիարդ։ Ես առիթ եմ ունեցել խոսելու, որ շատ կարևոր է 2025 թվականը համեմատել նախահեղափոխական տարվա 2018 թվականի հետ։ Իսկ 2025 թվականի պաշտպանական ծախսերը եղել են 664 միլիարդ դրամ, այն է 1 միլիարդ 741 միլիոն 604 հազար դոլար։ Այսինքն պաշտպանության ոլորտի ծախսերը ավելացել են 1.1 միլիարդ դոլարով։ Ինչու եմ սրա մասին խոսում, որովհետև շատ կարևոր եմ համարում 2025 թվականի գործունեությունը համեմատել սկզբնական զրոյական նախահեղափոխական տարվա հետ, այն առումով, որ շատ են քննադատությունները այն մասին, որ պաշտպանության ոլորտին տրամադրվում են քիչ ծախսեր, պակաս ծախսեր, եւ այս թվերը խոսուն են, մեղմ ասած, եւ ես ուզում եմ, որ սրա վրա ակցենտ դնելով շարունակենք 2025 թվականը համարել գերարդյունավետ տարի պաշտպանական ոլորտում իրականացվող թե ծախսերի եւ թե ընդհանրապես ոլորտը իմ կարծիքով 25 թվականին մեծապես շահել է։ 2025 թվականը կարևոր է նաև բարեփոխումների առումով, մասնավորապես ժամկետային զինվորական ծառայության կրճատումը այն առանցքային բարեփոխումներից էր, որը շրջադարձային է Երրորդ Հանրապետության պատմության մեջ, եւ ես չեմ կարող չանդրադառնալ սրան։ Այս համատեքստում ընդամենը պիտի անդրադառնամ այն քննադատություններին, որ հնչում են 1.5 տարի ժամկետային զինծառայության անցման նկատմամբ։ Ես առիթ եմ ունեցել խոսելու նրա մասին, որ 18 ամիս ժամկետային զինծառայության մասին նախ որոշումը ունեցել ենք դեռևս 21 թվականին, որը արտացոլվել է կառավարության 21, 25, 26 թվականների ծրագրով, եւ մեծապես այն կապված է նաև նրա հետ, որ պաշտպանության ոլորտի բարեփոխումները, ունենալով հաջողություններ, հնարավորություն են տվել մեզ, որպեսզի կառավարությունը հանդես գա այս նախաձեռնությամբ։ Սա հստակ է, շատ պարզ է ու կարծում եմ այստեղ տարընթերցումները ավելորդ են։ Մենք 2025 թվականին իրականացրել ենք մի շարք այլ բարեփոխումներ, մասնավորապես օրենսդրական բարեփոխումներից կարևոր են նրանք, որ օրինակ 2023-ի համեմատ 25 թվականին մենք ունեցել ենք զորակոչի 19% աճ։ Սա մեր փոփոխությունների ոչ միայն օրենսդրական, այլև կառավարության որոշումների, մասնավորապես 404, 405 որոշումների փոփոխության արդյունքներն են, եւ սա համարում եմ էական հաջողություն։ Մենք հետևողական ուշադրություն ենք դարձրել նաև բանակի պրոֆեսիոնալ հատվածին, որը դառնալու է զինված ուժերի առանցքը, եւ այս համատեքստում կարևոր է անդրադառնալ Պաշտպան հայրենյաց ծրագրին։ Դուք գիտեք եւ առիթ եք ունեցել լսելու, որ Պաշտպան հայրենյաց ծրագիրը 2.5 տարվա ընթացքում էական հաջողություններ։ Սա ես համարում եմ գերատեսչական եւ անձամբ իմ հաջողությունը որպես օրենքի հեղինակ, եւ շատ եմ կարեւորում նաեւ դրա շարունակական փոփոխությունները, մասնավորապես մեր փոփոխությունների բերումով 25 թվականին նախաձեռնած, բայց արդեն 26 թվականին դրանք կդառնան օրենսդրական որոշումներ, ազգային ժողովը կքննարկի, այն է Պաշտպան հայրենյաց ծրագիրը, որը 5 տարով էր նախկինում եւ 5 տարի ծառայելուց հետո շահառուները կարող էին ստանալ 5 միլիոն դրամ պատվովճար։ Մենք հիմա պայմանագիրը ավելացնում ենք եւս 2 եւ եւս 5 տարով, որի արդյունքում շահառուները կարող են ստանալ 1.5 միլիոն 2 տարվա համար, այն է այսինքն հանրագումարը 7, եւ 5 տարի ծառայելու պարագայում եւս 5 միլիոն դրամ պատվովճար։ Այն է 10 տարվա հանրագումարով կստանան 10 միլիոն դրամ պատվովճար։ Սա նպատակ ունի ապահովել ծրագրի շարունակականությունը եւ հիմքը Պաշտպան հայրենյաց ծրագրի ամրացնել, այսպիսով ունենալ մշտական, պրոֆեսիոնալ բանակի կայուն շարունակականություն, որը կբխի ժամկետային զինծառայությունից, պարտադիր զինծառայությունից եւ կվերափոխվի պրոֆեսիոնալ պայմանագրային ծառայության։ Ես ուզում եմ նաև նշել, որ 2-2.5 տարիների ընթացքում շահառուների թիվը Պաշտպան հայրենյաց ծրագրի այս պահին կազմում է 4234 զինծառայող, որը շարունակաբար աճում է, իսկ շարունակաբար աճը արդեն իսկ դիմումների մասին է։ Մենք այս պահին ունենք 906 դիմում, այսինքն միայն ամառային զորակոչից, որը դեռ սկիզբն է, եւ ես լիահույս եմ, որ մինչեւ պայմանագրերի կնքման ավարտը այն կավելանա եւս 200 հոգով նվազագույնը։ Այսպիսով մենք կունենանք առավելագույն թվաքանակ բոլոր զորակոչերի նկատմամբ մինչեւ 1000-1100 մարդ, որը մեկ զորակոչի համար, վստահ եմ, դուք էլ եք համաձայն, բավականին լուրջ արդյունք է եւ սա չի կարող չանդրադառնալ զինված ուժերի պաշտպանունակության վրա։ Մենք ունեցել ենք մի շարք օրենսդրական փոփոխություններ, որով օրինակ կարևորներից եմ համարում պահեստազորից սպաների վերադարձը զինվորական ծառայության, այն է նաև զինվորական թոշակի պահպանումը, մինչև փոխգնդապետ կոչում ունեցողները, այսինքն մինչև գնդապետ, այն է փոխգնդապետ կոչում ունեցողները կարող են վերադառնալ պաշտպանության նախարարի հրամանով ցանկում ընդգրկված զորամասեր եւ շարունակել իրենց ծառայությունը, ստանալով եւ աշխատավարձը եւ պահպանելով զինվորական թոշակը։ Եւ պիտի նշեմ, այստեղ թվեր չեմ կարող հրապարակել պարզ պատճառներով, այնուամենայնիվ պիտի նշեմ, որ ծրագիրը բավականին դրական տենդենսով շարժվում է առաջ, ինչի համար ես շնորհակալ եմ պահեստազորի մեր սպաներին։ Մեծ կարևորություն եմ տալիս 25-օրյա հավաքներին։ Այս տարիների նշանակալի ձեռքբերումներից եմ սա համարում, մասնավորապես սա ապահովելու է պահեստազոր, թիկունք եւ բանակ կապը, որովհետեւ առիթ եմ ունեցել նաեւ ասելու, որ սա մեր մեծագույն խնդիրներից էր, մասնավորապես 44-օրյա պատերազմի ժամանակ։ Չեմ ասի, որ այդ խնդիրը ամբողջությամբ հաղթահարված է, բայց դրա հիմնաքարը դրված է, հաշվի առնելով, որ արդեն մենք ունենում ենք ըստ էության 100% համալրում պահեստազորի 25-օրյա հավաքների, սա նշանակում է, որ մեր օրենսդրական փոփոխությունները, մեր պատկան մարմինների հետևողականությունը, տարածքային կառավարման մարմիններ, կառավարություն եւ տեղական ինքնակառավարման մարմիններ համագործակցությունը, ինչպես նաեւ այս վերջերս մենք արդեն հնարավորություն ենք ընձեռնել նաեւ սրան մասնակից դառնալ ռազմական ոստիկանությանը, եւ կարծում եմ, սա նույնպես տալիս է իր դրական պտուղները։